Սարկոզի, Մերկելի ու եվրոպական այլ առաջնորդների կուսակցությունների հետ նույն շարքում։ ՀՀԿ-ի, ՕԵԿ-ի ու ժառանգության անդամակցությունը եվրոպական համար 1 քաղաքական ուժին, հայաստանյան ժողովրդավարությունը եվրոպայի տված բարձր գնահատականն է, համոզված են Երևանում։ Ինչ կան մեր կուսակցությունները միջազգային հանրությունը ներկայացնող կառույցներում լինեն, այնքան հնարավորություն է տալիս նա եւ մեր ազգային խնդիրները եւ պետական խնդիրները բարձրացնելու։ Որքանով են հայկական քաղաքական ուժերին սրտամոտ եվրոպական արժեքները, Եվրոպայի սրտում գնահատեցին ամբողջ Եվրոպայում քաղաքականություն թերադրողները։ Եվրոպական երկրների լավագույն փորձերը, լավագույն օրենքներն ու նախագծերը, լավագույն կառավարության փորձը բերել Հայաստան, փորձել հնարավորինս օգտագործել այդ ծրագրերը, նպատակները իշխան ժողովրդի։ Հայաստանյան կուսակցությունները մոտ 3 տարի են սпасել այս իրադարձությանը։ Բրյուսելում հրապարակված որոշմանը նախորդել է անդամակցության բարդ գործընթացը։ ԵԺԿ-ի պատվիրակները պարբերաբար ժամանում էին Հայաստան, գնահատում հավակնոտ կուսակցությունների եվրոպականացման շանսերը։ Այն, որ հնարավորությունները մեծ են, ցույց տվեց անցած տարվա դեկտեմբերի 7-ին Մարսելում ԵԺԿ գագաթաժողովը, որի ընթացքում կուսակցության ղեկավար Վիլֆրիդ Մարտենսը Հայաստանի նախագահ ՀՀԿ առաջնորդ Սերժ Սարգսյանին հանձնեց կուսակցության կրծքանշանը։ Փետրվարի 9-ից Հայաստանը նոր կուսակցությունների մակարդակով է դառնում եվրոպական ընտանիքի անդամ։ Ըստ փորձագետների, սա դրական անդրադարձ կունենա թե ներքաղաքական, թե ներկուսակցական մշակույթի վրա։ ԵԺԿ-ին անդամակցումը լուրջ գործիք է, որը կօգնի մասնակցել հին աշխարհում որոշումների կայացմանը, առաջ մղել Հայաստանի ազգային պետական շահերը։ ԵԺԿ-ին անդամակցող հայաստանյան կուսակցությունների անդամներն ի վերջո հնարավորություն ունեն ավելի սերտ, նաև անձնական կապեր հաստատել Սարկոզիի և Մերկելի կուսակիցների հետ։ Մեծ քաղաքականության մեջ սա էլ փոքր բան չէ։